ենք, նույն տապեչկաներով ենք, զուգված զարդարված ենք, մեզ մնում է ընտրել մեզ հագուստ, որպեսզի ընկերուհու հետ դուրս գալ տնից։ Չեմ ասելու ուր ենք գնում, չխնդրեք, չհարցնեք, չեմ ասելու։ Մի հատ, չգիտեմ ինչ ասեմ ես, դա վերխ ասեմ, ինչ ասեմ, ինձ թվում է մենակ ես եմ այդ նպատակով իրան օգտագործում, հիմա բերեմ հասկանանք, այո։ Ունենք այսպիսի կտոր, ուզում եմ ես մի խոսքով սենց իրան հագնեմ, հետևից ուղղակի կապեմ, պետք է մոտավոր էս գույների մեջ հիմա ինչ-որ շարվար գտնել, տաբատ գտնել, հիմա հասկանանք, հա։ Իրան շատ դժվար է իրականում միայնակ հետևից ձիգ կապելը, բայց ես կարողացա դա անել։ Հիմա պետք է հասկանանք ներքևը ինչ արժի հագնել իրա հետ։ Արդեն առանց ձեզ ցույց տալու ընտրեցի շարվարը։ Սա եմ ուզում հագնեմ։ Այ սենց։ Ինձ թվում է շատ սիրուն է, ուղղակի ես այս շարվարի այս հատվածները չեմ սիրում, հիմա ես ձեզ life hack ցույց կտամ իմ կողմից։ Մենք ունենք այսպիսի ռեզին, սովորական գումարի ռեզին, հիմա անցկացնում ենք մեր ոտքից և այս հատվածը ուղղակի անցկացնում ենք և հավաքում ենք ռեզինի մեջ։ Հիմա այս մի ոտքը սենց կթողեմ, այս մեկը սենց, դուք վերջում կասեք ոնց է ավելի սիրուն։ Ինձ արդեն դուր է գալիս։ Հիմա պետք է կոշիկ ընտրենք։ Ինձ թվում է զուտ իմ սպիտակ Nike բոթասները հագնեմ։ Հիմա հասկանամ։ Այս ժամս եմ ուզում կախեմ։ Ինձ թվում է սրա տեղն էլ կտեղափոխեմ ստեղ, որ ինքը սենց մենակ չլինի։ Ինչ որ շատ խառն է։ Դուք գրեք, մենք կհասկանանք ոնց թողենք իմ տաբատի ներքևի հատվածը։ Եվ վերջ։